32 հինգընտրատարածքային ընտրական տեղամասում քվեարկության իրավունք ունեցողներից մեկը քաղաքացիական պայմանագիր կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Արամ Խաչատրյանն էր, ով ընտրական տեղամաս եկել էր ընտանիքի անդամների հետ։ Այն հարցին, թե ինչ ակնկալիքով քվեարկեց, Խաչատրյանը պատասխանեց. Վանաձորի հանուն նոր Վանաձորի նոր կյանքի հանուն մեր երեխաների վաղվա համար։ Կուսակցության վստահված անձիկ ընտրատեղամասերում խնդիրների ու խոչընդոտների չեն հանդիպել, վստահեցրեց Խաչատրյանը։ Որոշ խախտումների մասին տեղյակ են, սակայն թե որ քաղաքական ուժի կողմից են դրանք կազմակերպվել, տեղեկություններ չունեն։ Եղել են կուտակումներ, արձանագրվել են խախտումներ 30-10 տեղամասում, որ նկարահանման ժամանակ մարդը փորձել է նկարանել իր քյաթերթիկը։ Կա դեպք, որ չեմ հիշում այս պահին որ տեղամասում, որ գրանցում չի ունեցել և քվեարկել է, դա էլ նույնպես արձանագրվել է։ Խաչատրյանը ընտրությունների ելքի մասին խոսել չցանկացավ, քվեարկությունների արդյունքները պարզ կդառնան ժամեր անց։ Ընտրությունների ելքը ժողովուրդն է որոշում և մի քանի ժամ հետո մենք բոլորս էլ տեսնենք ինչպեսին է արդյունքները։